Հաղթանակի օրվա արթիվ կայանալիք միջոցառումների մասնակիցների անվտանգությունն ապահովելու նպատակով մայիսի 9-ին ժամը 6:30-ից մինչև միջոցառումների ավարտը փակ է լինելու Բաբայան փողոցը, Բաբայան փողոց Ազատության փողոտա խաչմերուկից Բաբայան Ուռնեցու փողոցների խաչմերուկի ուղությամբ եւ Ուռնեցու փողոցը, Ուռնեցու Վարշավյան փողոցների խաչմերուկից Ուռնեցու Բաբայան փողոցների խաչմերուկ ուղությամբ։ Բացի այդ, մայիսի 8-ին ժամը 24-ից արգելվելու է կայանումը Բաբայան փողոցում, Ազատության Պողոտա Բաբայան փողոց խաչմերուկից Բաբայան Ուռնեցու փողոցների խաչմերուկ ուղությամբ եւ Մայր Հայաստան արձանի հարակից ավտոկայանատեղիում։